Ինչու Հանսի Ֆլիկը բարկացավ իր ֆուտբոլիստների վրա։ Ինչպես գիտեք, Բարսան պաշտոնապես չեմպիոն դարձավ Էսպանյոլի հետ խաղում, որտեղ հաղթեց 2-0 հաշվով։ Մրցավարի սուլիչից հետո ֆուտբոլիստները միանգամից գնացին տոնելու հաջողությունը, ինչը դուր չեկավ Ֆլիկին, եւ նա մտավ նրանց մեջ ու բոլորին աքացի տալով ուղղորդեց դեպի հանդերձարան։ Խաղից հետո նա այսպես է բացատրել իր պահվածքը. «Ես հեռուստատեսությամբ տեսել եմ ինչ էր կատարվում 2 տարի առաջ, ինչ էլ որ լինի, պետք է հարգել դիմացինին, պետք է առաջին հերթին պայքարել 3 միավորի համար, հետո տոնելու ժամանակը կգա»։ Էնպես է ստացվել, որ 2 տարի առաջվա չեմպիոնությունը նույնպես որոշվեց Էսպանյոլի հետ խաղում։ Այդ խաղում էլ Բարսան հաղթեց եւ սկսեց տոնել, ինչը բնականաբար դուր չեկավ Էսպանյոլի երկրպագուներին, որոնք մտան դաշտ եւ սկսեցին հետապնդել ֆուտբոլիստներին, տհաճ միջադեպեր եղան։ Ահա այդ մասին էր խոսում Ֆլիկը իր խոսքում։ Իսկ ավելի մանրամասները դուք կարող եք իմանալ YouTube-յան մեր ալիքում հետևելով դրան։ Բացի դրանից լիքը ուրիշ նորություններ էլ կլինեն։ Բաժանորդագրվեք։